Գեղարքունիք գյուղի միջնակարգ դպրոցում ամփոփվում է կզնակ հիմնադրամի «Իմ կյանքը համայնքում» աշակերտների փոխանակման ծրագիրը։ Հանրապետության տարբեր բնակավայրերի դպրոցականները մեկից երկու շաբաթ անցկացրել են այլ համայնքներում, ապրել այլ ընտանիքներում, հաճախել այլ դպրոցներ։ Այս տարի մասնակցել է 23 դպրոցների, թվով 70 աշակերտներ, տեղափոխվել են մի մարզից մի մարզ, իրականացրել են նախագծային ուսումնառություն, տվյալ համայնքի պատմությունը ճանաչելու, ուսումնասիրելու։ Հիմքում ունենալով հայրենաճանաչողությունը, այս ծրագիրն աշակերտներին օգնում է ծանոթանալ Հայաստանի տարբեր մարզերում ապրող մարդկանց կենցաղին, սովորույթներին, խոհանոցին և ընտանեկան ավանդույթներին։ Ծրագրի հիմնական նպատակներից մեկն էլ տեղահասների ինքնուրույնությանն ու սոցիալականացմանը նպաստելն է։ Աշակերտները սկսում են իրենց մոտ զարգացնել ինքնակառավարման հմտությունները։ Իրենք ստիպված են մեկ շաբաթ շարունակ առաջի անգամ կյանքում շատ հաճախ ապրել այլ միջավայրում, սովորել տվյալ միջավայրի բարքերին, վարքերին, շատ ավելի լավ կարողանում են կառավարել իրենց ժամանակը։ Ծրագրի յուրահատկությունը նրանում է, որ սա իրական կրթություն է, կյանքի կրթություն է, դասագրքից դուրս, երբ աշակերտը իրականում ճանաչում է հայրենիքը տեղանքով, բարբարով, պատմությունը, ժառանգությունը, հրաշալի ծրագիր է, մենք շատ ուրախ ենք, որ մենք մասնակցում ենք եւ ուզում ենք վարակենք բոլոր դպրոցներին, որ համարձակություն գտնեն ու մասնակցեն, քանզի ինչքան էլ որ ասեն, Հայաստանում հեռու բարը տեղին չէ եւ Հայաստանում սահմանամերձ բնակավայրեր ավելի շատ պետք է գնալ, որպեսզի հասկանալ, որն է հայրենիքը։ Գեղարքունիքի միջնակարգ դպրոցը ծրագրին 3 տարվա մասնակցության փորձ ունի։ Այս տարի Գեղարքունիքի մարզից ծրագրին մասնակցած միակ դպրոցն է։ Այս տարի համագործակցել ենք Կոտայքի մարզի եւ Արարատի մարզի հետ։ Դպրոցը հյուրընկալել է 6 աշակերտներ այդ մարզերից, իսկ մենք ուղարկել ենք իրենց դպրոցներ 3 աշակերտներ։ Արդյունքում շատ ջերմ հարաբերություններ են ստեղծվել թե ընտանիքներում, թե դպրոցներում, թե համայնքներում։ Սովորեցինք ուրիշ պայմաններում ապրել, քաղաքի ու գյուղի տարբերությունը հասկացանք, մեկ շաբաթ այցելելենք տարբեր սրբավայրեր, շատ հաճելի էր, աշակերտները շատ բարի ընկերասեր էին։ Մի հարկի ներքո համախմբված մասնակիցներն ամփոփում են ծրագրի արդյունքները, նոր գաղափարներ և առաջարկություններ ներկայացնում, իսկ վերջում միմյանց հյուրասիրում իրենց բնակավայրերին բնորոշ ավանդական ուտեստները, որոնք ցուցադրված են առանձին տաղավարներում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։